Ընտրություններից առաջ Հայաստանի Հանրապետությունում ուզուրպացիա է տեղի ունենում բոլոր ինստիտուտների, բոլոր մարմինների։ Հայաստանը 25 տարի է Եվրոպայի խորհրդի անդամ է։ Եվրոպայի խորհրդին չի մասնա մարդու իրավունքների, ժողովրդավարության, իրավունքի գերակայության։ Ինչ ա մնացել այդ արժեքներից, այդ ինչ օրն են գցել այս երկիրը, ինչ են արել։ Չի կարելի զեկուցում գրել, որ լարվածություն կա պետության առաջնորդի եւ եկեղեցու միջեւ։ Ադրբեջանը, եթե ուզում է խաղաղության պայմանագիր ստորագրի, պետք է ստորագրի առանց ռեֆերենդում պահանջելու։ Դա կեղծ պահանջ է։ Ադրբեջանը ստացել է ավելին, քան երբևէ կարող ստանար, բայց պահանջները չեն դադարելու եւ շարունակվելու։ Ողջույն, սիրելի հայրենակիցներ, ես գտնվում եմ Ստրասբուրգում, Եվրոպայի խորհրդում, խորհրդարանական վեհաժողովի նիստն է հենց հիմա ընթանում եւ արդեն հանդիպումից հետո կարող եմ ասել, մենք երկու համազեկուցող ունենք, Բորյանը Աբերգը եւ պարոն Ֆասինոն, ովքեր որ զբաղվում են Հայաստանի ժողովրդավարության, մարդու իրավունքների եւ մնացած խնդիրներով, որոնք որ մենք ունենք, այսինքն հետևում է մոնիտորինգի հանձնաժողովը այս մարդկանց միջոցով եւ այս մարդիկ զեկույցներ են կազմում Հայաստանի վերաբերյալ, թե ինչ է կատարվում։ Նախ, ամենաառաջինը։ Ես նրանց իրազեկեցի, որ չի կարելի զեկուցում գրել, որ լարվածություն կա պետության առաջնորդի եւ եկեղեցու միջև։ Ինչ է նշանակում միջև։ Միջև between բառը, որ օգտագործում են իրենք, սա նշանակում է, որ այսինքն դրանք հավասար մարմիններ են, հա, հավասարության նշան է դրված եւ իրար հետ ինչ որ կռիվ են մղում։ Մինչդեռ օրինակ Ալեն Սիմոնյանը կամ որևէ մեկը ՔՊ-ից, օրինակ, խոր վիրապում ինչ որ զնդանում փակված չէ, էլի եկեղեցին չունի նման լիազորություններ, որ բռնի, ասենք, իշխանություններից մեկին գցի զնդանը, բայց իշխանությունները ունեն նման լիազորություն եւ հոգեվորականները, սրբազանները այսօր զնդանված են, KGB-ի բանտերում են կամ հիվանդանոցում կամ KGB-ի բանտում առողջական պայմաններով հիվանդանոցում նաև, եւ այսինքն հավասարության նշան դնելը բացատրեցի, որ շատ սխալ բան է, եւ բացատրեցի, որ տեղի է ունենում հետեւյալը. երկրի իշխանությունը վարչապետի գլխավորությամբ հռչակել է եկեղեցականներին, հայ առաքելական սուրբ եկեղեցուն իրան թշնամի, հետո հռչակել է պետության թշնամի եւ պետության ամբողջ ռեսուրսը ուղղել այդ մարդկանց եւ այդ ինստիտուտի դեմ։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ այն էլի եմ ասել սրա մասին ոդկասթում, որ բանա էլի ցանկացած դիկտատոր իր ընդդիմախոսներին ասում է պետության թշնամիներ են ու պետության ռեսուրսը ուղղում այս մարդկանց դեմ։ Նույն բանը բացատրում եմ տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում։ Ինչ ենք անում, Տիկին Ամբերգ կամ պարոն Ֆասինո, այս ինչ զեկույց են գրել։ Հասկացանք, մեր օպոզիցիոներները այստեղ են, իրանք էլ ինչ որ հանդիպում ունեն, բայց այդ զեկույցը չպետք է նման ձևով լույս տեսներ։ Այդքան քաղբանտարկյալներ Հայաստանում։ Բոլորը գիտեն ինչքան վատ հարաբերություններ եմ ես ունեցել բանի Իմ ոդկասթը վարող Նարեկ Սամսոնյանի հետ։ Եթերները ովքեր նայել են գիտեն։ Բայց այստեղ ես մարդու իրավունքների հարց եմ բարձրացնում, ժողովրդավարության հարց եմ բարձրացնում։ Այսինքն ինձ համար բան չկա ում հետ լավ հարաբերություններ, ում հետ վատ հարաբերություններ ունեմ, եւ Հայաստանում գտնվող բոլոր քաղբանտարկյալների հարցերով, բոլոր, հենց հիմա որ նստած է, Սամվել Կարապետյան, Միքայել Սրբազան, Բագրատ Սրբազան եւ նրա հետ բանտարկված բազմաթիվ մարդիկ։ Այդ գործով էլ բացատրեցի, որ ասենք, եթե ձայնագրությունները կեղծված են, կեղծիք է ձայնագրությունները, հրապարակային բացահայտվել է, որ դա կեղծիք է։ Ինչ ենք մենք քննարկում, ինչ ենք դրել բան, ինչ որ զեկույցում գրված է, ինչ որ հոգեվորականներ հայ առաքելական եկեղեցու փորձում են իշխանությունը յուրացնել, իշխանության դեմ դավեր նյութեր չուն, անգլերենից թարգմանենք ոնց բազմաթիվ խնդիրներ, որոնք որ ես հիմա բարձրացրեցի, մարդիկ ուղղակի ասենց ապշած էին։ Ասում եմ ոնց կա, այսինքն Հայաստան չեք այցելել, ընդդիմության հետ չեք հանդիպել, իրական ՀԿ սեկտորի հետ չեք հանդիպել։ Ոնց որ նախկինում, հիշում եք Ջոն Պրեսկոտը որ գալիս էր, Հայաստանի համազեկուցողը։ Վերջին հաշվով օպոզիցիան նախկինում, խորհրդարանական օպոզիցիան, արտախորհրդարանական թող լինի, հա, ուրիշ ձևի էր աշխատում եւ ուրիշ իրավիճակ էր։ Չի կարելի ասել, որ բան այլ այստեղ բոլորը կանխակալ են, բոլորը բան նիկոլական են, Նիկոլի կողմից են, բան չկա նման բան։ Պետք է ուղղակի այս մարդկանց հետ աշխատել, փաստերը դնել դեմները, նենց ոնց որ ես այսօր արեցի, որ ընտրություններից առաջ Հայաստանի Հանրապետությունում ուզուրպացիա է տեղի ունենում բոլոր ինստիտուտների, բոլոր մարմինների։ Ստից գալիս է գոռում են Ռուսաստանի դեմ կռվում ենք, հա, մենք բան, ման տարի 5 անգամ, ասենք, ասում ես, ասենք, ասում Մայա Սանդուին ուզում եք համեմատեք բանի Փաշինյանի հետ։ Տարին 5 անգամ գնում Պուտինի հետ հանդիպում է, ինչ Ռուսաստանի դեմ կռիվ, ինչ fake հեքիաթ են ձեզ պատմում, իրանց ընդդիմադիրներին բան անում, կեղեքում, բանտարկում, ոտնահարում մարդու իրավունքները, իրավունքի գերակայություն, ժողովրդավարություն, դատական իշխանության խայտառակ վիճակը։ Ասեմ, դատական իշխանություն Հայաստանում ամենախայտառակ վիճակում է։ Ոնց կարա բարձրագույն դատական խորհրդի նախագահը SMS-ով աշխատանքից ազատվի։ Ոնց կարա տենց բան լինի։ Դրանից հետո խոսակ դատարանի մասին, կալանքի մասին, բողոք բերեք կալանքի դեմ, ես իմ ձեռ եք առնում, ասում եմ։ Բացի այս հանդիպումը, էլի հանդիպումներ կան նաև իրավապաշտպան կառույցների հետ։ Դրան գումարած նաև ես որպես ԱԼԴＥ խմբի նախկին անդամ, ստեղ ԱԼԴＥ խումբ ա գործում, որպես ԱԼԴＥ կուսակցության անդամ, արդեն մեծ կուսակցության ԱԼԴＥ-ի, եւ ես այստեղ նաև ԱԼԴＥ խմբի ղեկավար Լուլյան Բուլայի հետ եմ հանդիպել եւ խոսել ենք մանրամասն իմ մտահոգությունները ես փոխանցել եմ պարոն Բուլային, մեր մեծ աջակիցը, միշտ մեր հարցերով մեզ պաշտպանել է, նա ռումինացի է, Ռումինիայի խորհրդարանն է ներկայացնում այստեղ։ Հստակ ասել եմ ինչա կատարվում։ Մարդ հետաքրքրում ասում, հա ընտրությունները ոնց են անցնել, ինչ կասեմ, եղբայր, այլանդակություն ա տիրում այնտեղ։ Այսինքն եկես թե ձեզ ինչ եմ պատմում, հեքիաթներ եմ պատմում։ Եվ այսօր արտգործնախարարի այցը ինչ բան ունի, ասենք խորհուրդը, որն է այցի, որ Հայաստանը 25 տարի է Եվրոպայի խորհրդի անդամ է։ Հայաստանը 25 տարի է Եվրոպայի խորհրդի անդամ է։ Եվրոպայի խորհուրդը ինչի մասին է, մարդու իրավունքների, ժողովրդավարության, իրավունքի գերակայության։ Ինչ ա մնացել այդ արժեքներից, էլ ինչ օրն են գցել այս երկիրը, ինչ են արել։ Եվ ամենակարևորը վերջում։ Ուրեմն համազեկուցողները հետաքրքրում են, ասում են սահմանադրական հանրաքվե խոստացել որ Փաշինյանը անի, ասեմ հետո, ո՞ւմ ա խոստացել։ Բա հայտարարել, ասեմ լսեք, այդ ինչ սահմանադրական հանրաքվե։ Բա Ադրբեջանը պահանջում է, որ ասեմ լսեք, Ադրբեջանը շատ բան, Ադրբեջանն այնքան բան է պահանջում։ Ադրբեջանը երբ որ ուղարկել է 6 կետերը խաղաղության պայմանագրի բանակցությունների, այդ ձևի պահանջ չի եղել։ Հայաստանը ինչ պահանջ կա, մի բան էլ ավել, մի բան էլ պլյուսով, ինչ ասես արել, հա, մեկ էլ եկել են ասում են, բայց մի հատ է սահմանադրությունը պիտի փոխեք, գիտեք տղեկ ջան։ Ասեմ դուք գիտեք որ դա շատ դժվար բան է, դժվար հաղթահարելի բարիեր են դրել Հայաստանի առաջ, ասում եմ, բա իմաստը որն, ասեմ որ Հայաստանը չկարողանա հաղթահարի A տարբերակ, չկարողանա հաղթահարի, ասեն, ըհը, չենք կնքում խաղաղության համաձայնագիր, այդ խայտառակ փաստաթուղթը, որ ես չեմ էլ ուզում որ կնքվի, որովհետև դա Հայաստան հաշմանդամ սարքող բան է, պետք է նոր դա նորից պետք է վերաբանակցվի, բայց պատկերացնենք, ասում են, ըհը, դե չենք կնքում անգամ էս եղածը, որովհետև սահմանադրությունը չեք կարողանում փոխեք, եւ բաց ենք թողում այս անորոշությունը։ Բաց անորոշությունը մնում, անորոշության դուռ ու պահանջները շատանալու են մեկը։ Պատկերացնենք B տարբերակ։ Ժողովուրդը գնում է Ալիևի ասած ռեֆերենդումին մասնակցում է, Ալիևն է դե ասում այդ ռեֆերենդումը որ պետք է անենք, Ալիևի անվան ռեֆերենդում ասում է այո, Ալիև, էս էլ ենք անում քո համար։ Ինչա տեղի ունենում։ Կարող ասեն ժողովուրդ ջան, այս ռեֆերենդումից հետո, այս ռեֆերենդումից հետո մենք այլևս Հայաստանը չենք ճանաչում, նենց ոնց որ կա, որովհետև դուք ձեր երկրի հիմնադիր փաստաթղթերը փոխել եք։ Դուք ձեր երկրի հիմնադիր փաստաթղթերը փոխել եք։ Բա դրա մասին մտածել եք, թե չեք մտածել։ Եվ ասում սահմանադրական դատարանը որոշում ունի, համազեկուցողներին եմ էլի բացատրում, որը թեման փակել է։ Ադրբեջանը, եթե ուզում է խաղաղության պայմանագիր ստորագրի, պետք է ստորագրի առանց ռեֆերենդում պահանջելու։ Դա կեղծ պահանջ է։ Ադրբեջանը ստացել է ավելին, քան երբևէ կարող ստանար, բայց պահանջները չեն դադարելու եւ շարունակվելու։ Հենց որ այդ Ադրբեջանի հեքիաթներին ասի մի հավատացեք։ Էդ էլ մանրամասը քննարկեցինք։ Սա էլ ուզում եմ տեղյակ լինեք, որովհետեւ մարդիկ հետաքրքրում են ոչ միայն ներքին հարցերով, այլ նաև արտաքին հարցերով։ Եվ ամենակարևորը, պարոն Ֆասինոն ասում է, Հայաստանի տնտեսությունը ումից է կախված, Ռուսաստանից է կախված, դե ասում եմ, հա, շատ կախվածություն կա։ Բա ասում է, ոնց է Եվրամիություն գնալու, այդ ոնց է Եվրամիությունը, ոնց է լինելու, բան, այդ հարցն ենք քննարկում։ Ժողովուրդ ջան, ինչ ասեմ, համազեկուցողները խոստացան, որ ընտրությունից առաջ կայցելեն Հայաստան։ Բնականաբար ապագա զեկույցներում ես հույս ունեմ, հիմա արդեն աշխատանք կտանեմ, որ այս ամեն ինչը ներառվի, որովհետև խորհրդարանական ընդդիմությունը չգիտեմ ոնց է աշխատել, որ չի ներառվել, բայց Հայաստանում մարդու իրավունքների ու ժողովրդավարությանը պետք է հետևել, որ կարողանանք ունենալ իրապես արժանապատիվ ժողովրդավարական ինստիտուտներ, որոնք կպաշտպանեն մեզ ներքին եւ արտաքին հարձակումներից։ Եթե ներքին ժողովրդավարություն, ներքին մեր իրավունքներն ու ազատություններն ապահովված չեղան, մնացածը ժողովուրդ ջան հեքիաթ է, ասենք Ադրբեջանի բենզին առեք լցրեք ավտոները, դե են ասել ձեզ, ուրիշ բան ես չգիտեմ ինչ ասեմ։ Այսքան տարի ես մարդու իրավունքների եւ ժողովրդավարության թեմաներով զբաղվել եմ, գիտեմ ինչ եմ ասում։ Այսինքն որ ուժեղ երկիր կսարքենք, բան իմացեք չի կարող նման բան լինել այդ խայտառակություններով, ինչ որ տեղի ունենում երկրում։ Այս խայտառակությունները։ Եվ մարդիկ հստակ գիտեն, ասում է, խի հարձակվե եկեղեցու վրա, ասում դուք ասեք, ասում է դե ձեր ինքնությունն է էլի ներկայացնում եկեղեցին։ Այստեղ իմ գործընկերները բազում, ասում եմ, այո, մեր ինքնության բանն է, ոնց ասեմ, համախումբն է նաև էլի հայ առաքելական Սուրբ Եկեղեցին։ Ասում է ժողովուրդ, ասում ժողովուրդը տոտալ աջակցում է եկեղեցուն։ Ժողովուրդը տոտալ աջակցում է եկեղեցուն։ Բոլոր հարցումները դա են ցույց տալիս։ Ամեն դեպքում ժողովուրդ ջան, պետքա այն անդամավճարը, որ Հայաստանը հարկատուների հաշվին վճարում է այս կառույցին, այսինքն ոչ ոք չմտածի, որ սա ինչ-որ ուրիշի կառույցն է, սա մեր կառույցն է, այն Եվրոպական դատարանը մեր դատարանն է, այս ինստիտուտներն ապրում են մեր հարկերի հաշվին նաև, եւ պետք է այս ինստիտուտները զբաղվեն մեր երկրի խնդիրներով, ոչ թե կոծկեն, ծածկեն, Ռուսաստանի դեմ պայքարի շրջանակներում աչք փակեն, բան, թույլ չենք տալու դա տեղի ունենա։ Լավ մնացեք, խնդրում եմ տարածեք այս տեսանյութը եւ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։ Իմ հանդիպումները ես կշարունակեմ Ստրասբուրգում եւ կվերադառնամ։